Որոշումը չենք ստացել, բայց առանց որոշման ստանալու էլ կարելի ասել, չեմ ուսում ասել մանրօրինակամը չի հիմնավորա չպարճարամը, եթե մեկ բառով, արդար որոշում չէ, անկախ նրանից թե ինչ է դրա մեջ գրված։ Առերևույթ անհամատեղելի են և վերջնական եզրանք մնացնելու համար համապատասխան փորձակնություն պետք է դրա համար լինի։ Ամենայն դեպս հիվանդության անվանումը նշված է իմ կոմիս նշված այդ կառավարության որոշման մեջ։ Բայց թե իր ծառայության այս շանով համապատասխանում է դրան ավելի ծանր է, ավելի թեթև է, դա փորձակնության պետք է բաց։